Վրաստանում պանդեմիայի շրջանակներում կարանտինի մեկուսացման և դիմակի ռեժիմը խախտելու համար բոլոր ուղղանկները ներվում են, այս մասին ասել է երկրի վարչապետը։ Վարչական և քրեական պատասխանատվությունից ազատվում է շուրջ 245,000 ֆիզիկական և 344 իրավաբանական անձ։ Խոսքը մոտ 76 միլիոն լարիի մասին է։ Իրակլի Ղարիբաշվիլին ասել է, որոշումն ընդունել են հաշվի առնելով երկրում առաջացած ծանր սոցիալ-տնտեսական իրավիճակը։ Դեռևս որոշում չկա պարետային ժամի ռեժիմը խախտած քաղաքացիների ուղղանկների մասով։ Գիշերվա ժամերին դրսում տեղ Շարժի արգելքը խախտած քաղաքացիների համար ուղղանկը 2000 լարի է, իրավաբանական անձանց համար 10000 լարի։